Բամ Փաշինյան, ասենք քտրականություն են, ինչու բոլոր լրագրողների հարցն։ Բայց ինչու՞ ձեր անվտանգությունը խոչընդոտում ու չի թողնում։ Բայց մենք եկել էինք չէի թողնում։ Բայց իրենց հարցերին էլ չպատասխանեն։ Բայց եկեք պայմանավորվենք հետևալը։ Քանի լրագրող կա այստեղ։ 1 ֆակտորը 1 ազատություն։ Նյու Արմենիան եւ Արավոտը։ Ուրա 5 լրագրող օպերատորը։ 1 2 3 4 5 Սա 3 հաշվեք։ Ամեն մեկը մի հարց տվեք, մի հարց։ Խնդրում եմ պատգամավորների նման 10 հարց չտաք, մի հարց։ Շատ լավ։ Պարոն Փաշինյան, երեք Ադրբեջանի նախագահ հերթական հակահայ եւ ֆաշիստական հայտարարություններն է արել, սպառնացել է հայերին Արցախում եւ Հայաստանում ապրող եւ ցեզանից պահանջել, որ դուք խմբագրեք ձեր 2018 թվականի հայտարարությունը եւ ասեք, որ Հայաստանը Արցախը Հայաստան է եւ ոչ եւ վերջի փոխարեն Արցախը Ադրբեջան է եւ ես կարծում եմ, նախ ես իմ զեկույցում արամասն անդրադարձել եմ մեր տարածաշրջանային խնդիրներին, Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է եւ ես նոր եմ ասցի, որ ընդհանուր առմամբ ես կիսում եմ ձեր գնահատականները ելույթի վերաբերյալ եւ գնահատում եմ, որ Ադրբեջանը շարունակում է սադրիչ գործելակերպը։ Մյուս կողմից ես նաեւ արձանագրում եմ, որ հենց սադրանքի նպատակը դա է, որ իրադրության էսկալացիա է տանեն պրոցեսները, մենք հանգիստ մեր քաղաքական հավասարակշռված գնահատականներով գնալու ենք առաջ։ Կներեք, դուք կհայտարարեք։ Արդեն երկրորդ միկրոֆոն ունեմ ուղարկում։ Դե կարող եք 4 ունենալ, բայց պարոն Փաշինյան, Արցախի ազգային ժողովի խմբակցությունները անընդունելի էին հայտարարել ձեր 3 կառավարության հնչեցրած մտքերը, մասնավորապես նրանք նշում են, որ այսպիսով Հայաստանի Հանրապետության պաշտոնական շրջանակները Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման խնդիրը տարանջատում են նրա ինքնորոշման իրավունքից։ Ներողություն։ Ես կարծում եմ, այնուամենայնիվ իմ ելույթը ինչի մասին է։ Ես ընդհանրապես ձեզ էլ, մեզ էլ, բոլորիս էլ խնդրում եմ եւ ակնկալում եմ հետեւյալը։ Մենք պետք է հարց հասկանանք, պետք է հարցերի մեջ խորանանք, որովհետեւ եթե մենք հարցի բովանդակությունը խորությամբ չենք ըմբռնում, մենք անընդհատ սխալներ ենք գործում եւ գործել ենք։ Իմ ասածը դրա մեջ է։ Ես Արցախի ազգային ժողովի կարծիքները ուշադիր հետևում եմ, գնահատում եմ, հարգանքով եմ վերաբերվում, բայց իմ ասած ուրիշ բան է։ Այսինքն սխալ են հասկացել։ Ինչը։ Ձեր հայտարարությունը Արցախի ինքնորոշման։ Սովորաբար սխալ են հասկանում եւ չի բացառվում, որ այս անգամ էլ են սխալ հասկացել, բայց իմ կարծիքով մեծ հաշվով հասկանալու բան էլ չկա, որովհետև իմ գնահատականները շատ հստակ են։ Եվ ես ուզում եմ ուշադրություն հրավիրել հետևյալին, որ փաստարկների դաշտում իսկ ինչ հակափաստարկ կա հնչել։ Ես ասում եմ, եկեք գնահատականները մի պահ թողնենք մի կողմ, որովհետև այն ինչ որ դուք ասում եք, գնահատականների մեջ ոչ մի նորություն չկա։ Սկսած որ դավաճանություն ա, սկսած որ դավաճանություն չի։ Ես ասում եմ, հասկացանք դա։ Եկեք բովանդակության մեջ խորանանք եւ տեսնենք, թե ինչա նշանակում այդ բովանդակությունը։ Պարոն Փաշինյան, բովանդակություն ասելով հիմա հստակ բառեց այն կոմ, որովհետեւ մենք չենք կարողում հասկանալ ի վերջո Հայաստանի կառավարության տեսակետը։ Դուք համաձայնել եք ալ երևի բանակցությունը, որ տարածքային ամբողջականություն ասածը, որ ճանաչում է Հայաստանը, ենթադրում է, որ Արցախը մնալու է Ադրբեջանի կազմում։ Այո կամ ոչ, հստակ հասկանալ։ Երեք իմ զեկույցում ես հստակ արձանագրել եմ հետևյալը, որ 2007 թվի արձանագրումը մադրիդյան սկզբունքների ինքնորոշման ձևակերպումը տրված է այնպես, հիշում եք, որ ես ասացի Ա կարգավիճակ, Բ կարգավիճակ եւ այլն։ Դա նշանակում է, որ ինքնորոշման իրավունքը եւ նախկին հարցո պատասխանի ժամանակ էլ ասել եմ, մադրիդյան սկզբունքներով Հայաստանը ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Էդ է պրոբլեմը։ Եվ մենք, ես ասում էի, որ մենք չառերեսվելով այս իրականության հետ մեր բոլոր պրոբլեմները, ընդ որում ոչ միայն մենք ասելով չենք առերեսվել
դուք չեք առերեսվել, ես չեմ առերեսվել, մեր մյուս հարգելի գործընկերները չեն առերեսվել եւ մենք զուգահեռ իրականություն ենք ստեղծել, ցանկալի իրականություն, որը միջազգային եւ աշխարհակաղակական իրականության հետ ոչ մի կապ չի ունեցել։ Ես ասում եմ, հիմա մենք այս իրադրությունը ի վերջո այս իրադրության հետ պետք է առերեսվենք։ Եվ եթե ուշադրություն դարձրեցի, ես ասում եմ, մեր հարգելի ընդդիմադիրներին ինչ եմ ասում։ Ասում եմ, քննադատեք ինձ այս սրա համար։ Ինչի՞ չեք քննադատում սրա համար։ Մի պարզ պատճառով, որովհետև դուք էլ եք նույն սխալը գործել, ես էլ եմ նույն սխալը գործել, որ այդ իրականության հետ չեն կարելիեսվել։ Մադրիդյան գրողների կնքահայրեն 3 ասաց, որ այդպիսի բան չկա Մադրիդյան։ Օսկանյանը անդրադարձել է Օսկանյան մասին։ Վերնագիրը ուրիշ բան է, բովանդակ, իսկ իմ ասած բովանդակությունը հերքեց որևէ փաստարկում։ Ես ասում եմ Մադրիդյան փաստաթղթերը դա կարկախոս է, ես ասում եմ փաստարկների դաշտում ես շատ հստակ սխեմայով դա ներկայացրել եմ, փոխարենը ունենք վերնագրեր, կարկախոսեր, շատ լավ։ Օսկանյանը ասում էր, որ պետք է չէ, Օսկանյանը ասում էր, որ պետք կհանդիպեիք եւ Օսկանյանը հայտարարել էր, որ մինչեւ 44-օրյա պատերազմը եւ նաեւ պատերազմից հետո տարբեր, այսպես ասած, մարդկանց միջոցով փորձել է ձեզ հետ հանդիպում կազմակերպել եւ այդ հանդիպումը չի կայացել։ Օսկանյանը ինձ հետ հանդիպել է 44-օր, այսինքն ասել է, որ չի հանդիպել։ Ասում է 44-օրյա պատերազմից հետո է հանդիպել, այսինքն ինքը դուք ձեր հարցը այդպեսին էր, ասեց որ ինքը ասել է որ 44-օրյա պատերազմից առաջ էլ հետո էլ փորձել է հանդիպել ու չի ստացվել, ես ասում եմ որ 44-օրյա պատերազմից հետո հանդիպել է։ Եվ երրորդ տարբերակը ո՞րն էր, որ ինքը ասում էր, ես առաջարկել եմ, որ պետք է գնալ երրորդ տարբերակի լուծման։ Հարգելիներս, թող իրանք հրապարակեն իրանց տարբերակները, հայ, ես իրանց խոսնակը չեմ։ Ես եկել եմ Ամբիոնից, ասում են, այ 2008 թվին մենք ներողություն, 2018 թվին մենք էս էինք ուզում առաջ, ինչ որ ուզում էին առաջարկեին այն ժամանակ, թող հիմա հրապարակեն, ինչ են ուզում, ինչ էին ուզում իրանք առաջարկեին, ես էլ դրանք արձագանք եմ։ Որտեւ իրանց առաջարկները արդեն ամբողջությամբ արտահայտված են իրանց թողած բանակցային ժառանգության մեջ, ու առաջարկելով չէ, ես հենց այդ եմ ասում, հարգելիներս, եւ ֆունդամենտալ պրոբլեմը, ես խնդրում եմ, ես հասկանում եմ, գուցե, բայց իմ ակնկալիքը ի՞նչ է, որ ֆունդամենտալ պրոբլեմներին եկեք անդրադառնանք, իսկ ֆունդամենտալ պրոբլեմներն ա, որ բանակցային իրականությունը մի բան ա եղել, մենք եկել տեսախցիկների առաջ ուրիշ բան ենք խոսացել։ Եվ հիմա ես ինչ եմ փորձում անեմ, եւ 2018 թվականից ինչ եմ փորձել անել։ Փորձել եմ ինձ անել, որ բանակցային սենյակներում եւ հրապարակային ժողովրդի հետ խոսակցությունը լինի նույնը, եւ դա եմ փորձում անել, եւ դա շատ ցավոտ եւ բարդ process է։ Ընդամենը դա եմ ուզում անել։ Կներեք, ես ձեր մի հարցական հարց։ Հարգելի Ալեն Սիմոնյանի, միրոպեք, այս պայմանավորվեցինք, որ մի պայմանավոր վերջին անգամ երբ ենք ասուլիսում տեսել իրար։ 2 ամիս առաջ։ Ո՞նց 2 ամիս առաջ։ Հա, ամիսուկ ես, լավ։ Մարտին եք ասուլիս արել։ Լավ, ամեն դեպքում շատ են հարցեր կուտակում։ Հարցեր կուտակում են, ես պատրաստ եմ, ուղղակի ես չեմ ուզում այնքան հաճախականությամբ ասուլիս անեմ, որ ոչ ձեզ հետաքրքիր լինի, ոչ ինձ։ Բայց անդրադարձեք էլի Ալեն Սիմոնյանի պահվածքին։ Տեսեք, հիմա էլ էս դրոբներին բլոկադ Ալեն Սիմոնյանի պահվածքին նկատմամբ Ալեն Սիմոնյանը թիկելա բարձրագույն արժեքի վրա։